Sako mezi çap duran derin. Çap dur mezi. Sero. Sako çap. Test. Test. Bu sako. Çap dur. Bu sako. Azidare rey rey de tazo. Լավ, հարկելի ներկաներ, ուրեմն մեր այսօրվա հայտակիրը պիտի սկսի, նախքան գուզենք ձեր բոլորին բարի կալուստ մաղթել մեր այս 43-րդ Նավասարճյան խաղերուն, ինչպես գիտեք այս տարի Հայաստանի 100-ամյակն է, ինչպես նաև Հոմետմենի 100-ամյակն է, եկեք մեծ զափարությամբ սկսենք մեր այս շաբաթավերջի խրախճանքը, այժմ Թեմ գուզեմ հրավիրել մեր հոմետմենական եղբայր Վարանդ Բարի երեկո, քույրեր, եղբայրներ, ինչպես եք Այդքան էլ լավ չէ, 100 տարեկան են եղել, շնորհավոր լինի, ձերքերը բարձ, ուժեղ ծափարեք Հոմենետմենի համար Սիրելի քույրեր, եղբայրներ Շատ ապրեն մեր հոմենետմենական աշխատասեր ընկերները որ այսպես միջավայրը ստեղծեց մեզ համար։ Մեր երիտասարդները իրոք նման բաներ շատ կարիք ունեն, ամեն շաբաթ էլ որ լինի, մենք Նավասարտյան կազմակերպենք, լավ է սա, սուրբ աշխատանք է։ Մեկ անգամ եւս ծափարեք մեր քույր եղբայրների համար խնդրեմ։ Շատ ուրախ եմ ապարտեմ, որ այսօր բեմ եմ բարձրանում ձեր առջև սիրելիներ, մեր լավ վարպետների հետ, քնար նվագախմբի հետ, մեր լավ երաժիշտների հետ, որ իրոք բարձանում եմ ձեզանով, սիրելիներ։ Պետք է խնդրեմ, որ բոլորը ոտնկայ սինեք, որ մեր քայլերքները երգենք, մեր Հայաստանի սուրբ քայլերքը և հետո գնանք, Հոմենետմենի քայլերքը կատարենք ձեզ համար։ Հսկան նվիրման
Ու մի դհրաթեր կամավոր բանակ Հարաջ, հարաջ անսասան, հարաջ անթեթեր Դեպի հանքանակ, հանքանակ Վակին սվարյուն մեր հողն որոքեց Նարագիր հայն իր կյանքը նորոքեց Երեք շտայվան այսօր իննավար Հարյար վեհորեն նամբան եք խավար Հսկան նվիրման դողմին հրաթև Համավոր բանակ Հարաջ, հարաջ անսասան Հարաջ անթեթև դեպի հանքանակ, հանքանակ Շնորհակալություն Եվ հիմա քեֆ ենք անում բոլորս Let the games begin! Homenetmen! Navasarta, Kaukun Yerot Karin! Zap, zap! Barara Baraka Batsu! Zap, zap, zap! Chomomur Shan! Merci Eri Hayer! Neki Chek Zakay, Mez Hayer Asu! Mek Mez Voz Mekiz, Chek Yera Dasu! Neki Chek Zakay, Mez Hayer Asu! Mek Mez Voz Mekiz, Մենք մենք մարարակում ենք, անին արձան ենք
քանել քաղը Birmingham-ում ուժեղ ծավալություն ձեզ համար Այս մեր հայրենիքի հեղափոխություն որ կատարվեց ինչպես որ տեսանք բոլորս էլ Երազում ենք որ ներկա լինենք լինեինք մեր երիտասարդների մոտ եւ իրենց կողքում բայց մեզ բախ չվիճակեց բայց մեր երիտասարդները իրոք ինչպես որ այստեղ էլ տեսնում եք նմանը չունենք մեր երիտասարդերին շատ ուժեղ ծափարեք մեր երիտասարդների համար իրոք 26 տարեկանները 18-ից 26 տեսանք ինչ արեցին իրոք երգում ենք Հայաստան բարև երգը որ նոր է լույս տեսել Բոլորը գիտեմ, արդեն իմ հետ կարող են երգել այս երգերը։
ձեզ երկեցեք եւ ինչ խոսեցեք կտեսեք թե որքան է անուշ երկեցեք եւ ինչ խոսեցեք կտեսեք թե որքան է անուշ մենք հիչենք այս կամարան միշտար չենք որնար մեր հայոց մայրեսում մենք ավերջ ձեր ձեր դիտանով թե այս կամ ինչ հարց է պահելով բարցրեք ինչ հարց է ճապանան չեմ ինձվի իրար սիրեք ես ուպա իպա բարցր պահելեք չաս Հարություն ձեզ համար եւ իմ լավ տաղանդավոր ընկերներիս համար։ Ունենք շատ լավ երգիչներ, երգչուհիներ այս քանի օրվա ընթացքում հարգելիներ, որ վստակ գալու եք եւ դիմավորելու եք իրենց։ Ցանկանում եմ մեկ երգ մնացել ընդհանրը, բոլորս երգեն Գետաշենը եւ բարձր ծափարչում եմ սիրելի Գարնիկ Սարկիսյանի համար, ընկեր Գարնիկ Սարկիսյանի համար, որ այսօր այստեղ է լինելու։ Հովանես Բալյան այստեղ է։
Ես վարանդրեմ ուրախ հպարտ, որ զգում եմ ես ազգի զինվոր ձեզ համար, ձեր փոքր ընկերը, եղբայրը, զավակը, ազգի ծառայելը իմ առաջին նպատակն է, հարգելիներ, ինչպես որ բոլորը մեր հոմենետմենականները աշխատում են, բոլորս ազգի զինվորներ ենք. Ասնելս լրներից ունես հազար շեր, արձիվների բույնես շկնախ ետաշեր, բարբարոս սեներին անդադար սանձով, դու կաչերի օրան իմ կաչ ետաշեր, բարբարոս սեներին անդադար սանձով, դու կաչերի օրան իմ կաչ ետաշեր. Չորս կողմըտ անդուն է չապեկը պահատված, երկնքում սևում ուտ ապեր կուտակված, կաղքի թայկական շեներն էլ կաղկված, դու կասուվ կմնաս ավերջ կետաշեք, այիչումը կա և կմնա, դարերով եղել են և լիրելու ենք, կեց է մեր հայազգը, հզոր են մեր երիտասարդերով, մեր մեծերով. Պիտի դիմանաս ու կանգուն մանաս, հակարակ թշնամուն պիտի շերանաս, մայր Հայաստանի պիտի միանաս, Արցախի դարպաստ ես ամրոց կետաշեր, պիտի դիմանաս ու կանգուն մանաս, Արցախի դարպաստ ես ինքաչ կետաշեր. Չորս կողմատ երկնքում բոլորս ամբեր կուտակված, կողքի թայկական շեներն էլ լակված, դու կասուվ կմնաս ավերջ կետաշեր, չորս կողմըտ անդուն է չապեկը թահակված, երկնքում սևում ուտ ամբեր կուտակված, կողքի թայկական շեներն էլ լակված, դու կասուվ կմնաս ավերջ կետաշեր. Եկեք ծափարենք մեր նկարահանման sound and lighting, շնորհակալություն բոլորից, մեր բոլոր երկայները, thank you for the beautiful light, sound and camera. Շահել տղեր կուչիչ ունես կետաշեն, այսեր էր դել ոչ մի բանով պատաշեն, ամեն մի գիր մի պիտայի տնաշեն, հաղթել չի լինի իմ կաչ կետաշեր, ամեն մի գիր մի պիտայի տնաշեր, կեզ հաղթել չի լինի իմ կաչ կետաշեր. Չորս կողմըտ անդուն է ճահապեկը պահակված, երկնքում սևում ուտ ամբեր կուտակված, կողքի թայկական շեներն էլ լակված, դու կասուվ կմնաս ավերջ կետաշեր, դուք ասուկ ամանաս ամեր մեր հայրենիք և մեր հայ ժողովուրդ, բարի գիշեր բոլորի, շնորհակալություն հայրենիք. Շնորհակալություն Վարանդ, ուրեմն սիրելիներ, գշարնագենք մեր հայտակիրը և այժմ թեմ գուզեմ հրավիրել, Հովանես Բալյան, ժողովուրդյան ողջույն, ոնց եք, ցավները տանեմ, գուզեմ, որ մի հատ ծափ տաք բացառության կարգով, գիտեմ, որ ես օրերին ծափ տալը դժվար, հա, ուզում եմ, որ լավ տրամադրություն ունենանք, ուրախանանք, պարենք, թրշկոտենք, իմ ընկեր Վարանդի վարձքը կատար, վարպետ Գառնիկը, որ հիմա պետք է հելնի երգի, իր վարձքն էլ կատար, ցանկանում եմ լավագույն ժամանց բոլորիս, ոպա,
Հելինանե դիմար լուսույն Հելինանե դիմար լուսույն բրնի Սասնո ճամփեն քարու քրոտ Սասնո ճամփեն քարու քրոտ Նարե աչքիս մնաց կարոտ Նարե Sasno geller barak zuh Aminna Aminna Yesudu Yaru bumbi bulanu Aminna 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 barayes Sarkets baytak korgets zuh Aminna Aminna Yesudu Eres kar miraç kerfuh Aminna Aminna Hela garel bayes Aminna
Kids bakhume bakh pyura karkachelov khosume zulad jura akh yerami hasni yari sovami sirut varvat sirtis tse tovami akh yerami hasni yari sovami sirut varvat sirtis tse tovami hasnem jamhen akh pyuri tula hasni yari Thank you.
Acolo
Սուրջան։ Ժողովուրդ ջան, ասին որ ուրախ երկեր պետք է երգենք հիմա։ Եկեք այսօր ընկերներով մի լավ քեֆ անենք, մեր մանկության լավ օրերի գենացակը մենք։ Եկեք այսօր ընկերներով մի լավ քեֆ անենք, մեր մանկության լավ օրերի գենացակը մենք։ Ոչ ոք ոչինչ չի տանելու այս ոչ աշխարհից, թող անպակաս լինի քեֆը ընկերությունից։ Ոչ ոք ոչինչ չի տանելու այս ոչ աշխարհից, թող անպակաս լինի քեֆը ընկերությունից։ Քեֆանելուց լավ բան չկա, ընկերներս ողջույն կա, առանց ընկեր քեֆանելու համոհ չկա։ Քեֆանելուց լավ բան չկա, ընկերներս ողջույն կա,
ենք, Քուք եք բրգիչ մեր հայացքի, Ձեր հույսով կապրինք, Հայ ֆիդային, ջան ֆիդային, Մենք ձեզի մերնինք, Քուք եք բրգիչ մեր հայացքի, Ձեր հույսով կապրինք. Alias mi chi
Հարգանքս բոլորիդ, հարգանքներս։ Տարարամ տամ տամ տիմ
Ճանաչիկներ խղճացեք, սիրուն յարիս տեղնացեք, Ճանաչիկներ խղճացեք, սիրուն յարիս տեղնացեք, Առանց նրա սեր չունեմ, առանց նրա տանջվում եմ, Առանց նրա սեր չունեմ, առանց նրա երվում եմ, Քանի օր եմ անկուտա, իմ արևին վայկուտա, Քանի օր եմ անկուտա, իմ արևին վայկուտա, Յարս գնաց կուժնուսին, ուրիշ սերուներ սրտին, Յարս գնաց կուժնուսին, ուրիշ սերուներ սրտին, Բայց նա գնաց ուրիշին, ուրիշ սերուներ սրտին, Յարս գնաց կուժնուսին, ուրիշ սերուներ սրտին, Bate!
Հովանես Բալյան։ Նաև շնորհակալություն կազմակերպիչներին։ Այս հայապահպան, մի տեսակ հայապահպան երեկոյի համար, մեկս մեկին քովքովի բերելու համար, մեկս մեկին կարոտ տալու եւ կարոտ առնելու համար, որ կազմակերպել են այս գեղեցիկ երեկոն մեզ շաղախելու, կապելու իրար։ Ուզում եմ, որ առանձնակի ծափահարություններով ողջունենք մեր շատ սիրելի երաշտախմբին, վարպետները, Ռաֆոն, Նազոն, Սերոփը, Հրայրը, Արմենը, իմ ամոները, իմ ախպերները, իրենց համար ծափ, աստված բոլորիս պահապան, ուշ կարողություն ցավները տանեմ։
Լավ, սիրելիներ, ուրեմն պիտի շարունակենք մեր այս գիշերվա ֆեստիվալը։ Միան կուզեմ հիշեցնել ձեր բոլորին, որ ձխելը արգելված է թաշտին մեջ։ Պիտի խնդրենք, որ զետեղված դեղերը երթաք և հոնդեղը ձխեք։ Շնորհակալություն ձեզի։ Եվ հիշեցնեմ դարձյալ, որ մոտադնեն fireworks-ը պիտի սկսի, so եթե երեխաներ կան, որ պետք է ականջին կոծեք ու շատիրը լակ, որ գիտեք, չի վախնան երեխաները։ Ուրեմն սիրելիներ, ժամանակը ասած է, որ պեմ հրավիրենք հեղափոխական երկերու անձուկական մեկնաբան ընկեր Քարնիկ Սարկիսյան։
Սիրող ժողովուրդ, բոլորիդ գմախտեմ երջանկություն, առողջություն եւ Հոմենտենին գշնորավորեմ իր 100 ամյակը։ Մասնավորապես այսօր բացումը կատարելով Հոմենտենի 100 ամյակին, ուզեմ երկել քինիլից նույն ժամանակ շնորհավորելու Հայաստանի առաջին հանրապետության 100 ամյակը եւս։ Oh,
շնոր հավոր գինիլից, ընգերը ճան գինիլից, հմողացան ուշ, անուշ, հմողացան ուշ, մայս կսան ու տեղ շնոր հավոր գինիլից, ընգերը ճան գինիլից, հմողացան ուշ, անուշ, հմողացան ուշ, հմողացան ուշ, անուշ, հմողացան ուշ, հմողացան ուշ, անուշ, հմողացան ուշ, Արիդարի դարձ իրականության մեջ սիրելիներ հայրամյակը, ինչպես որ նշեցիքիչ առաջ Հայաստանի առաջի հանրապետության և անշուշտ Հոմենթմենի հայրամյակը։ Ուրեմն ես այսօր այս երկու դոնախմբություններու արդիվ գուզեմ իմ հին և նոր ասկային և հեղափոխական երկերը իրար խառնելով ցեզի դանիլ երբեմն այնտեղ, ուր որ այսկե 100 տարիներ առաջ մեզի պես մարդիկ իրենց ամենասուղը վճարելով զոհեցին իրենց գյանքը, որ այսօր մենք գանք և գաբրինք սիրելիներ։ Պարկ բոլոր այն հայոց հեղափոխականներուն, որոնք 1900-ական թվականներուն այդ գիտակցություն ունեցան իրենց արյանքնով գերդելու առաջի հանրապետությունը Հայաստանի։ Պարկ ու բադի բոլորին։ Oh,
Oh,
Yeah.
Oh,
գայեր չմորանակ ձեր մաղնյածարում, նրանցոգին միշտ մեզ հետ է դժվար պայկարում, մեջ ավուշի հիտուն հետ որտես անվաղ դարոցի, մեկ ես երբեք չեղեք մորանաշում վերադարոցի, մեջ ավուշի հիտուն հետ որտես անվաղ դարոցի, Gacharaponu sero, geri sambatu hago.
Ciao, Lini, e tu, Lini.
Bakhtavor orel, barkevet zayut
Es orar zapane pana vidi arne, por lo que es más veces.
Bankoto man garavate dashnaktsut yangomine Bankoto man garavate dashnaktsut yangomine Nara meche legetsutsatse baytich godagichumo Nara meche legetsutsatse baytich godagichumo We'll be right back.
Paikari Eros Mardi Ayar Tzahi Ansagar Gyak Miraski Aireni Siruna Vira Isha Tlaget Vigen Mana Havidya Artsakhyalu San Shechan Mar Seru Meru Mehmer Hayutya Darna Sur Nashar Agortutya Isha Tlaget Vigen Mana Havidya Thank you.
Շնորհակալություն։ Ախպերս ու ես, գիտեմ բոլորդ կսիրեք այս երգը։ Սիրելի ներկաներ, մերսի։ Հաջորդը գուզեմ երգել Լիզբոնի դղոց երգը։ Ընդհանրապես չեմ գործեմ չի մորնալ իմ բոլոր ծերնակներուս,
հիշելու Լիսբոնի դղակը, որովհետև 20-րդ տարու սիրելիներ եղան այն ռահվիրաները, որոնք գիտակցաբար կացին դեպի անմահություն։ Երևակայեցեք, որ 1985 թվականին դեռևս Հայաստանի անկախության նշույլ անգամ չկար, մեկը չէր գնար երևակայել Հայաստանը, որ այսօր ինչպես որ է գլար այս ժամանակաընթացքին։ Բայց եւ այնպես, այդ դղակը, այդ հավատքով, այդ համազումով կացին հոն Լիսբոն, բարձրապես իրենք իրենց բայցեցնելու հիբադոսարանի շենքին տակ, աշխարհին ասելու, որ մենք հայ երիտասարդությունը իր արյան և մահվան գնով պիտի վահանչե իր հողերը։ Այս էր իրենց նպատակը։ Երևակայեցեք, որ առանց հայրենիքը դեսնալու այսքան հզոր հավատք ունեին հայրենիքի հանդեպ։ Եվ չի գրնար լալ, որ մենք չհիշեցնենք մեր ժողովրդին և մանուկներուն մանրամասնավորապար Լիսբոնի դղոց մասին և չպատմենք իրենց Լիսբոնի դղոց զոհաբերության պատմությունը։ Չի գրնար լալ սիրելիներ, ամբես որ հաջորդ երգը կուզեմ նվիրել Լիսբոնի դղոց հիշատակին։ Արշավեցի Լիսբոն զոհված լավ ընկերնե, ախ այսպես արշավեցի Լիսբոն զոհված լավ ընկերնե, որակ տովը ծերգը գոչվի դրոգի ժանակ բեխենդե, որակ տովը ծերգը գոչվի դրոյի ժանակ բեխենդե, այս գրվի պայլ ունաս մետնե, ռոստովյան հույսի մարդիկն է, այս գրվի պայլ ունաս մետնե, ռոստովյան հույսի մարդիկն է, անուն ասկի Ազատության, բայդե ծուցի սուրբինք սրդեր, անուն ասկի Ազատության, բայդե ծուցի սուրբինք սրդեր։ Ձեր գամքերում, բայց մի սանրը մեր
era sarderu ushte era ku zergam geru Երգած սրդով նոր չավուշներ Ո մահվան հաղթող թուման է Երգած սրդով նոր չավուշներ Երդվեն գանպից պատվովը ձեր Ընդարձագել պայքարը մեր Երդվեն գանպից պատվովը ձեր Ընդարձագել Lisbon zovat zavagerne, aha isme zarchaveti. Lisbon zovat zavagerne, morak zovat zelge gochvi. Droi jadak vechende, morak zovat zelge gochvi. Droi jadak. Երդվենգան պից պադվովը ձեր, ընդարձագել բայկարը մեր։ Երդվենգան պից պադվովը ձեր, ընդարձագել բայկարը մեր։ Երդվենգան պից պադվովը ձեր, ընդարձագել բայկարը մեր։ Երդվենգան պից պատվովը ձեր, ընդարձագել պայքարը մեր։ Այոց երգն գովանցեք, ավգեր իմ սիր, կաչայ դուգից բարը դարեք դեմի դուր, սևար ծվի բես մոլոր, we'll be right back.
orcace ince că spase. O orcace ince că spase. Arte în jama na vagne toca matpadera spior hase. Concerti vi erați veți avgărzi să astea. Arjanin, pentru că se va găga în cengur, mi-a sinierg. La, hacior, tu ești chici mahanchi, stantar, tu ești mier, chem ce zi. Deci, vezi? Aspidagan se vzi. Ieri e ția, tu ești. Mega da, ieri chem. A, ieri chem, chici nu mergi. Ցանկս վերսիոնալ եմ վերջ երկեմ մեգադարը։ Այո, ճշմարտությունը երկեմ, վերջընթեր երկեմ առաջ։ Լավ։
իմ բանջարը քո հանջարին է վնասել, վնասել. Oh,
այսին որպես դիկ մգործված է, ավելի լավ է հիմա հայտարարենք, քան թե երկեմ վերջ, բս դիկվը, կտած են, եղավ, ինչ լավ, Ռեմանդուզի կգերի, մեր շատահա, Mosina
տեսեք ինձ։ Անակ ծավալի երկերի մասին։
Հիմա 10 վարգյան մունինք, որ գրնանք ձեր ուզած երկերեն երկել, այսպես եթե երկեր գան, օդարություն, ուրիշ երկու եւ գս Վերկերով լի եւ ախայրենիկ, լավ, ինչպես, օդարություն, որ մեկ չեմ ասնելու, Ա ժշմարդությունը պիտի երկեմ, նայեցեք, ժշմարդությունը արինոտ տրոշը կան, բախիլ չի գա առանց անոնք չեն կրնադուն էր տալ, բայց ես երեք երկ անգի առաջ կուզեմ գորվորիր, հիմա երկենք օդարություն, Ա մինոր, Ա մինոր. Երգեցի մենք անգեցի, Ա, նորեն երգել, ամեն, նույն գերագուր ամեն որ ուտեստուս Հոնարություն այս գանդարո, ուլամ գարո, դով գարո, դով Հոնարություն այս գանդարո Ah, bahuvah
Hayot zor ker
հակամարտություն չկա ուրիշ։ Hazar Bayer
կյանքը սիրելին էր եւ միշտ գրկնելու քնով նույնիսկ պիտի պանեմ հայերը բողական դաշնակցություն այս երկին մեջ են վեհ գաղապար դաշնակցության երկին մեջ են եւ պիտի ասեմ գրգին եւ գրգին անգամ երեք մոտիկը հայերը բողական դաշնակցության սիրելին էր որովհետեւ չկա ուրիշ ճշմարիտ գազմագերություն որ ապրած է 127 տարիներ եւ թերևս գաբրի եւ պիտի ապրի այդ գազմագերությունը որ հայ ժողովուրդը չարտեն յետք զարգացուց ապրեցուց շինարարեց դպրոցներ եկեղեցիներ ագումբներ միություններ որոն համար այսօր մենք երախտաբաթ ենք որ այսօր հոս ենք որովհետև այդ միություններում մեջ դրծվեցանք եւ մեծացանք ինչպես այսօր Homenetmen-ը եւ Homenetmen-ականները ամենս որ հավատանք այն գազմագերության ինչպես որ հավատացին Լիսբոնի դղակը անհայրենիքին որ իրենք չէին տեսած հավատանք այն գազմագերության որ օրի մեկը մեզի կհասցնի այնտեղ ուր որ մենք կտեսնենք արևածակը Արարատյան լեռներ Եզի հարկանքում է ձարանք հերոս ասկի անում բարձանք դու իմի դյալ ազատության վեր գաղափար դաշնակցության Եզի հարկանքում է ձարանք հերոս ասկի անում արձան դու իմի դյալ ազատության վեր գաղափար դաշնակցության երգեցի փառքով էության երգեցի ուշքոսորության երգեցի սերգո միության բիդի երգեմ կես ավիդյան երգեցի փառքով էության երգեցի ուշքոսորության երգեցի սերգո միության Bidi yerken ge savinya Ne bada gedam bit matur Andur veli ve hamragur Kıra buç ne sakacın Bu sarsam vardış namur Ne bada gedam bit matur Andur veli ve hamragur Kıra buç ne sakacın Bu sarsam vardış namur Yergeci parko ve hutyan Երգեցի ուշքոսորության Երգեցի սերգո միության Բիդի երգեմ ես ավիդյան Երգեցի փառքով էության Երգեցի ուշքոսորության Երգեցի սերգո միության Բիդի երգեմ ես ավիդյան Harinot
Շնորհակալություն ենք Ձեր Կարնիկ, ցայնը դանսպար։ Սիրելիներ, շնորհակալություն դարձալ ձեզի, որ այսօր ներկա գտնվեցաք եւ քաչալերեցիք մեր 40-րդ Նավասարճյան խաղերու բացման արարողությունը։ Վաղը կտեսնվինք, ուրեմն կշարունակվի մեր ֆեստիվալը վաղը ժամը 7-ին սկսյալ։ Գիշեր բարի։